Հայաստանի 1400 հարկաճառողների ցանկում 2022 թվականի տվյալներով 58-րդ հորիզոնականը զբաղեցնում է գյուղ ոլորտում գործունեություն իրականացնող Սպայկա սահմանապակ պատասխանատվության ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 4,588,317,000 դրամ հարկեր և դուրքեր, մասնավորապես 3,985,831,000 դրամ վճարել են հարկերի գծով, 602,485,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 931,673,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 1,163,933,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,001,912,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 14,000 դրամ ակցիզային հարկի գծով և 490,785,000 դրամ այլ հարկեր և վճարներ են ուտքարել պետական բյուջեում։